Իշխան Սաղաթելյան օրինակ ասաց, չէ, նաև բանի մասով, որ շատ ասում, որ այս երկրում ընտրություններով իշխանություն չի փոխվել։ Մինչև 2018-ն էլ փողոցով իշխանություն չէր փոխվել, բայց եղավ, չէ՞։ Այնպես որ ընտրություններով հնարավոր է իշխանություն փոխել։ Ռոբերտ Քոչարյանի որդու բացառիկ խոստովանությունները։ Իր խոսքում ըստ էության նա փաստում է, որ մինչև 2018 թվականը Հայաստանում հնարավոր չէր ընտրությունների միջոցով իշխանություն փոխել։ Նա իհարկե անդրադառնում է 2018 թվականի հեղափոխությանը, բայց մի փոքր այլ լույսի ներքո, և եթե մի փոքր անկեղծ գտնվեր, ապա կասեր, որ 2018 թվականին հեղափոխություն տեղի ունեցավ, քանի որ մինչ այդ Հայաստանում իր հոր և նրա իրավահաջորդի կառավարման տարիներին ստեղծվել էին պայմաններ, որոնց շրջանակներում հնարավոր չէր Հայաստանում ընտրությունների միջոցով իշխանություն փոխել և հետևաբար ժողովուրդը գնաց հեղափոխության ճանապարհով իշխանությունը փոխելու։ Դրանից հետո թերևս Լևոն Քոչարյանը կատարում է ամենամեծ խոստովանությունը, հայտարարելով, որ այսօր Հայաստանում, այո, հնարավոր է ընտրությունների միջոցով իշխանություն փոխել, ըստ էության խոստովանելով, որ Հայաստանը ժողովրդավարական երկիր է, քանի որ միայն ժողովրդավարական երկրներում է հնարավոր ընտրությունների միջոցով իշխանություն փոխել, և դրանով իսկ հերքում է իրենց թիմերի կողմից տարիներով շրջանառվող այն կեղծ թեզը, որ Հայաստանը ավտորիտար և բռնապետական երկիր է։ Ավելին, եթե Լևոն Քոչարյանը մի փոքր էլ անկեղծ գտնվեր, ապա պետք է շնորհակալություն հայտներ Նիկոլ Փաշինյանի և Քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը, որ նրանք վերադարձրեցին իրեն որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացու իր ընտրության իրավունքը, որից նա զրկված է եղել նույնիսկ իր հոր և նրա իրավահաջորդի կառավարման տարիներին։